Խաչիկ պա պետք գրակոցների ժամանակ որտեղ է եղել։ Գրակոցների ժամանակ էլ չէ, հայաթում տանը հողամասում որտեղ դիլնենք էլ մենք մեր տարած մեր հայատի մեջ ուր մի դիլնենք։ Ինչ ինտենսիվությամբ էին գրակում, երբ վանից էին գրակում։ Այ էլ չգիտեմ, դե նա ինտենսիվ գրակում են էլ հիմա։ Երկար են գրակում, թե ավելի կարճ։ Երեք։ Իրիկուն ոնց է, իրիկուններ եղավ, այսօր առավոտը։ Վերջել է, են հանգստացել է խաղաղ է լծա։ Իսկ յուղի ուղությամբ են կրակում ձեր տների թե։ Ախ ինչ անեմ, նա դի մեզի որ չի գալիս, են եմ ստեղ, չի գալիս, ձենի գալիս է, բայց որ ուղություն այդ ումուր չգիտեմ, չեք կարասեն։ Իսկ գործանի աշխատակիցների մասին ինչ-որ տեղեկություն ունեք կամ երեկում ավտոմեքենաներ ասում էին վնասվել է քաղաքացիական ինչ-որ այլ օբյեկտեր։ Այդ չգիտեմ, տեղեկություն չունեմ, որովհետև ես դեմ ստեղ դուրս չեմ եկել, չեմ չգիտեմ։ Իսկ ընդհանուր առմամբ գյուղի առօրյան ո՞նց է անցնում այս կրակոցների ժամանակ։ Այսօր բերքի սեզոնը, մարդիկ իրենց բերքը հավաքեն, անկախ նրանից կրակոց կա, չկա, այդ բերքը չմնալու է, մի հավաքվի։ Թե կվնասվենք, թե կհասցնենք, դա էլ չի գիտի։ Չուզենք էլ պիտի հավաքենք, չենք թողնի այդ բերքը։ Իսկ ձեզ ի՞նչ նպատակ ունեն այդ գործարանի վրա կրակելով։ Ահ ես չգիտեմ գործանի վրա կրակել են, չեն գրակել, իսկ եթե կրակել են, նպատակ ինչ լինի, որ ինչի պիտի աշխատատեղը լինի, ինչի պիտի աշխատեն, ինչի պիտի առաջեթան, թում հետ մնան, չկարան ոչ մի բան անեն, նպատակ ինչ պիտի։ Բայց կարող են հասնել, դուք կգնաք այստեղից երբևէ։ Գնալ, տեղ չունեմ ես գնալ, այն այմը։ Հիմա ինչ կլնի վերջը չգիտեմ, բայց գնալու տեղ չունեմ։ Ի վերջո մերն է։ Ես գնամ, դու գնաս, նա գնա, ում թողենք բա։ Մերն է, պիտի մնանք մեր հողը, մեր ջուրը։ Գնալ։ Ենթադրենք գնացի, ես էլ գնացի։ Մեկինսն էլ գնաց, մյուսն էլ գնաց։ Բայց ում տանք։ Ասենք արի ստեղ մենք գնացինք Արմաշ։ Վաղ արին դեղ մենք գնացինք։ Մինչև երբ, մինչև ուր։ Չէ, մենք ենք մեր տեղը, մեր տուն տեղը։ Իսկ ադրբեջանցիների հետ խաղաղության պայմանագրի գնալուն կամ կնքելուն, դրան ո՞նց եք վերաբերվում կամ հավատում եք դրան կամ ընդհանրապես ադրբեջանցիների հետ մենք հարևանություն կարող ենք անել։ Եթե կլինի խաղաղություն, կլինի համերաշխություն, կանեն, կխաղաղվեն, կլինի, դա լավ է։ Բայց խելքը չի կտրում ես, թե նրանք համաձայնեն։ Քանի դեռ ուժը նրա ձեռն է, էդի չեմ հավատում, որ կլինի։ Երբ ուժը կանցնի մեզ, ամեն ինչ հնարավոր է։ Իսկ էդ ուժը երբ կանցնի մեզ, երբ է հնարավոր։ Մեզ երբ կանցնի, չգիտեմ, էդ չեմ կարա ասեմ, երբ որ մենք կլինենք մենք, ուրիշ անվանումը կմոռանանք, ուրիշ։ Լավ հարցրեցի, թե կգնա ստեղ, թե չէ։ Հա մենք գնանք, ով գա ստեղ, ուրիշը։ Այ ուրիշը, որ չուզենանք գա, մնանք մենք, ամեն ինչ կլինի։ Իսկ մենք պիտի ամբողջ ֆոնդը մենք, որ հայ ունենք աշխարհում, եթե չեմ սխալվում, 10 միլիոն, բոլորս հասկանանք մենք, որ դա մենք ենք, մերնա կլինի։ Իսկ այնտեղ չենք հասկացել, ունենք ուրիշ հասկացողություն, ուրիշ բառ, ուրիշը հետ թույլ չի տալիս մեզ, որ ինչ-որ բանի հասնենք։